Վերջերս քանի մոգի հաստված էին, որ այս դժվար օրերուն ինչ ձևով գնան օգտակարը լալ հայ զինվորներուն։ Ըստ երևույթին, լավակույն ձևերը մեկը ասե։ Գնաք ձեր նվիրատությունները կատարել Armenian Wounded Heroes Funding, որ ամենեն ուղակի միջոցներով օգնության կասնի մեր զինվորներուն։ All right. The Armenian Wounded Heroes Fund-ի հիմնադիրներն են Razmig Arzoumanian ու Chris Petrosyan-ը, որոնք այս ֆոնդին սկսան 4-օրյա պատերազմին անմիջապես յետք մեր սահմանները պաշտպանող զինվորներուն օգնության ասնելու համար։ Absolutely. Razmig-ը լիբանան ծնած է, ուսում արած է Wharton School-ի ու Penn-ի մեջ և հետո University of Chicago, ներկայիս կգլխավորի Lincoln International Aerospace and Defense Global Investment Banking հաստատությունը և գաշխարի ամերիկյան ընկերություններով հետ, որոնք պաշտպանության վերաբերյալ զինվորական ջարդարարվեստ տեխնոլոգիա զարգացնեն են։ Ուրեմն այսօր մենք զրույցը ունենանք հետը New Jersey-ն, ասենք Razmig-ին հետ, որ հստակացնի մեզ, որ ճիշտ ինչ կնե գազմագերբությունը և ինչ ձևով օգնության կհասնի մեր զինվորներուն։ Եվ իրավ գսեմ, լսելն էդ հելո պիտի մտածեք, որ վա, իրապես բախտավոր ենք, որ ասանք տղակ ունենք մեր կաղուտներում մեջ։ Լևոն, Razmig, արևա է, լավ ես, ինչպես ես, շատ լավ, շատ լավ, շնորհակալություն, thank you, շատ ուրախ եմ, որ ասանք արի տեղա, որ խոսինք, որովհետև իրավ, նայե, ես բնավ կաղապարջուն էի, որ դուն ես աս պանին ինիշիտիվին, աս ձրակրին պաները մեկը, և շատ ուրախ եմ ադոր համար, իրաբես։ Նայիր, չեմ կեր, եվ որ պացադրեցի, ճիշտ պաներսի, չեմ կեր, եգոր դուն պացադրեցի, ինչպես սկսավ, ինչը բաճար տարձավ, որ աս ձրակիրը պաննեք։ Ճիշտ է, իր վայ է, կարորյա պատերազմն էր, որ արտընծուց մեզի, քանի միջև անհատնաչափ չէինք գիտեր, որ ձևեր կան զինվորին օգնելու պաշտպանության և այլն, և անկեղծ ասած բոլորս ալանանք տպավորության մեջ էինք, որ պատերազմ չի գա և խաղաղություն գա և ամեն ինչ լավ է զինվորներուն կողմ։ Հետո կարորյա պատերազմին արդեն բոլորս հասկացանք, որ բավական ետ մնացած ենք սահմանի պատրաստություններով և օգնություն պետք ունի ընդհանրապես երկիրը և բանակը, և որովհետև մեր մասնակիտությունն է, դիգա ես եմ մյուս հիմնադիրներում, մի քանի օրվա մեջ արդեն Երևան էինք և ներկայացուցինք պլանը, որ ամբողջ բանակի առաջի բուժօգնության first aid-ի upgrade անենք, այսինքն հին սովետական ձևը փոխերափոխենք ամերիկյան ձևի, որը շատ-շատ արդյունավետ է, շատ էֆեկտիվ է, քանի ամերիկացիները շատ փորձառությամբ տարբեր երկրներում մեջ վիրավորներ ունենալով և այլն, ստեղծած են համակարգը, որ 100% այդ վիրավորումները, որոնք կգրնան շրջանձվել, զոհեր չունենալ, 100% էֆեկտիվ է։ Եվ այդ պրոժեն ներկայացուցինք, իբր մեր առաջին կամ ամենամեծ պրոժեն, և անշուշտ ես մտահոգ էի, որ չի ընդունին, դժվար պիտելա և այլն, և որ ասի ներկայացուցինք նախարարին, ասավ, վաո, ճիշտ ասոր մասին մենք արդեն որոշում ընդունած ենք, ասի մենք ուզենք գնել, և տրեյնինգ նալ գա, ամերիկյան պետությունը գոժանտակ է, միայն բանը չունենք, քիթերը չունենք, սարքավորումները չունենք։ Ես ալեկած է եսելու, որ մենք քիթերը գրնանք տալ, բայց տրեյնինգը այդ մյուս ամբեն ինչը շատ դժվար է։ Սո ասնանք միասին խենտանալիք պրոժեմը մեջ տեղեկավ, որ բզդիկ ինվեստմենտով multi-million dollar effect-ը ստացանք, ամբողջ բանակը upgrade-ը ադել աս արումով, հասի պրոժեները մեկն է։ Եվ գրնան պազտրել ինչս էլ է first aid և այլն, եթե դակրական է, դժբախտաբար combat-ի մեջ, պատերազմի մեջ միշտ վիրավորումներ կան, actually ամենամեծ problem-ը բանակի համար անե, որ երբ որ վիրավորումը լա, ոչ թե մահ, անշուշտ մահը դժբախտական է, բայց գրնաս անցնի շարնակել գործը, բայց երբ որ վիրավորումը լա, խուճապի կմատնի վիճակը, և պիտի ուզես ընկերոջդ օգնել, ուրեմն աս ամերիկյան համակարգը եղած է ադոր համար, որ ամեն զինվոր ինքը իր
մեդիկը լա։ Սա երբ որ մեգում համը լա փող օրնակ արյունահոսություն։ Եթե եթե ասարկա օրները չլան, զինվոր մը շուախտաբար գնա 2 կամ 3 վարյան մաքսիմում ապրիլ, եւ չի հասնի դրան բրգել։ Բայց օրինակ աս բաները մեգը combat application tourniquet for վստահեմ շատերը ճանաչում չեն, քանի բետ չունեն կամ օրինակ մեր կյանքի մեջ, բայց զինվոր ինքը իր վրա գրնա դնել, եթե վիրավորումը ստանա եւ արյունահոսությունը գեսցնի։ Սա փոխանակ 2 վարյան ունենալու 8 ժամ գբայ ASCII-ը։ Սա գրնաս վերջացնել գործդ, անշուշտ ծամանին երբ որ վիրավորումը լավ մյուս կողմեն time out չեն ասել, որ գեցեք բան, չէ, շարունակվի գոր եւ փորձենք որ մյուսները նապանել, աս զինվորը գրնա ինքը իրեն գաբել, շարունակել օգնել իր ընկերներուն, հետո 8 ժամվա ընթացքին իրեն հիվանդանոց կհասցնեն եւ problem չի գա։ Եվ գարկ մանանք վիրավորումներ։ Եվ մեծ investment մը չէ, բայց չունին, աշխարհի մեջ շատ քիչեր ունին, ասիկա, եւ միան ամերիկան է որ ստեղծած, այսինքն երբ օգտագործ։ Wow, իրավ խենթանալի կա, այսինքն ուղագի օրեն գյան կփրգե պարացի օրեն, բան չի ասում։ Չէ, այսինքն գլուխկովաչը մեր 25 հոգի անուններ ունենք, որոնց կյանքը բրգած են, կամ մենք մեզի դիմաց են ասելով, որ օքի դեք, որ ես ասին չասին, չնեմ ինգերոջս կյանքը բրգեցի, իմ կյանքը սպրգվեցավ եւ այլն, եւ թիվ վերնալալ շատ ավելի մեծ լատ։ Այսինքն նույնիսկ եթե մեզին որի կյանք բրգած լանք, it's worth it, բայց ասիգա խենտանալի արդյունքը։ Եվ շատերը աչակից։ Չէ, շարունակե։ Ես էլ ցեմը շատեր աճագից եղած են, ճիշտ է, բայց դիգես կսանք, շատ մարդ չենք, այսինքն աս կորիզմ է չենք եղած, բայց արդեն միջև հիմա ուրիշ կազմակերպությունների օգնությամբ եւ անհատների օգնությամբ Արցախը 100% over սահմանին է ասկիտեր ունի, ամեն մեկ զինվոր ասանք քիտն ունի իր վրա, եւ տարբեր լեվելի քիտեր կան, մեդիկը գա, կոմբատ մեդիկը գա եւ այլն, Տավուշի մեծ մասը ունեն, ունին դժբախտ ապարատ զոհերը, որ ունեցանք այդ դիվիժնին չենք ասած, հուլիսի 14-ին հասավ գիտերը Տավուշի համար, Երանի ավելի շուտ ասներ, եւ հիմա մեծ քանակությամբ նոր շիպմենտ մենք գրենք, բոլոր մյուս սահմաններու մեծ մասը մենք կգրնանք ապահով։ Նայս, նայ անցյալ անգամ խոսեի կորնե սիր, որ գրեթե ամեն ինչ, որ զինվորական չէ, այսինքն զենք եւ զինամթերքը զատ, ինչ որ պետք է գահասնի, so ամերիկան գարաբարտյուն հետ problem չունի հասորը բանջուներ։ Շատ կարեւոր հարց է, քանի գարձեմ շատերը, երբ որ ասանք բայուրի մասին խոսենք, ինչ մը գվախնան, wow, ինչպես կնեք քո եւալը, նախ առաջին օրը մենք IRS-ին դիմեցինք, ասենք որ նա մենք ուրիշ բան մտիենք, զինվորին պիտի body armor տանք, պիտի first aid kit տանք, զինվորին գլխարկ պիտի տանք, ասպիտական պիտի տանք, եւ ասեմ մեր mission-ը, okay դավի։ Հիմա որը սիկ շարաչ training American Belchan at Kashkadi American Panaga American Panaga actually Kansas National Guard-ը օգնած է, որ սկսին combat medic school-մա, որ ասում գիտեր եք օգտագործել։ Եվ իրենց հետ մենք մեր ըրազը partnership է իրենց հետ։ Եվ բանը ասկե ոչ շատ առաջ բանը տեսփանը ամերիկայի տեսփանը ինձ գանջեց հանդիպումի, ես ասի վալլա ինչ է, բանը միցան սխալ բանը գնանք որ հեսավ նայ գուզեմ որ սպիրկին ասես որ աս պրոժեն որ գնանք գործեր հետը շատ կարևոր է, եւ միա շատ քիչ պրոժեներ են որ հաջողած ենք սպիրկի հետ դնել, ուզենք որ ավելի ենեք, քանի աս նոր administration-ի մեջ կրամները միտքեսը բանը գրջադվին, ինչքան գրնակ ավելի ենեք, քանի միասին կյանք կբերենք, որ իրենք humanitarian ծեղով գնային, ասիկա, եթե offensive բանը չես տարգոր, կուզինվորի կյանքը բերել, ամենա basic humanitarian բանը, actually Red Cross-ը անանգս կսած է, ամերիկյան բանակի օգնական օժանդակ իպր բան, կազմակերպություն, so մենք 501c3 ենք, եւ IRS-ի շատ explicitly ասիկա ասած ենք, որ ասպիտ ենք, եւ ուրիշ բանը չենք, so մեր supporter-ներուն, այսինքն եթե գուզեք նման գաբարդես շինել մեզի մի եկեք, բայց բանագին համար, զինվորին համար, գիտեք որ ամեն ինչ դեր մի դասնի։
Հիմա վստահ եմ, հիմա քեզի համար բավական նեղացի չէ, որ Հայաստան չես գնալ երթալ աս օրերուն, չէ՞։ Ընդհանրապես այսինքն հաջող կերտան։ Այո, այո, շատ հաջող կերտան, դարին 4-5 անգամ, և գերտանք նաև մոնիտորինգ կնենք, որ ճիշտ տեղերը հասած են, ճիշտ կորզազել գիտեն, տրեյնինգ կլագոր, բայց actually մենք հոս հիմա ավելի էֆեկտիվ ենք, ավելի օգնություն կգրնանք տալ բանակին, քան թե ելը լերտալով։ So, առումով ուրախ եմ, որ հոս եմ, քանի քո հետ կգրնամ խոսիլ ուրիշներու հետ, ֆանդրեյզինգ կնենք, բան կնենք, և ադիգա մեզ օգուտ կուտա զինվորին, ճիշտ է, ավելի հաջելի է Երևանը լալ կամ ուրիշտեղ, բայց ասալ կարևոր մասն է։ Ռազմիկ, եթե ուրիշ, ասենք թե ուրիշ բանակներու հետ փախտած, մերիներ ինչ վիճակի մեջ են, այսինքն բանը լավ է վիճակը։ Դժվար է անանք ուրիշներու հետ փախտել, բայց ասանք ասեմ, աս վերջին 4 տարվա ընթացքին, այսինքն կարորիա պատերազմին վերջ, շատ-շատ հսկայական առաջդիմությունը ունեցած ենք, սահմանի վրա սակավորումներ կան, որ գտի դարգենք թշնամին, առաջ պետք է կային զինվորը վնասվեր, որ գիտնայինք, որ գուկանք, որ հիմա կիլոմետրներով արդեն գրնակ տեսնել, գիշեր ցերեկ, infrastructure-ը, ας first aid-ը շատ կարևոր էր, անշուշտ, ադալեղած է գրեթե ամենտեղ, մեկ բանը, որ շատ հետ մնացած ենք, և by the way, զենքի և տեխնոլոգի առումով բավական առաջ կասած ենք, քանի աս վերջին դեպքերը գազեն public-ը արդեն ասած էին, որ շատ մը տիրախներ, որ զարգած ենք, մեր հայաստանյան անոթաչու սարքերով և այլը նրած ենք, սո կաղտիկ պճե, որը բիկ հսկայական առաջդիմություն է։ Մեկ հիմնական խնդիր մը կա, որ գարձեմ սպիրկը գրնա շատ մեծ օգուտ ունենալ, անև ապրելու պայմանները զինվորներուն, երբ որ թիրքեր էր տան ծարայելու երկու շաբաթ և ետ կալ, այդ թիրքերը, քանի որ ասենք թե 50-ական թվականներում բավական առաջ կացած ենք, մեր գյուղերեն հերու են և իրենց գյուղերու մոտ են, սո ջուր չի գա, հոսանք չի գա, բեյսիկ կոնդիշններ չի գան, և անանք մեզ մասամբ մնացած են։ Աս մեր երկրորդ բաժները մեկը անը, որ ամեն սահմանը infrastructure ստեղծենք ենթակայությունից, որ ջուրը լատ, showers, duck, ջուր միշտ լվացվին, մաքուր խոհանոցներ և այլն, և այսօր ձևերը մեկը անը, որ հիմա արդեն 15-ը դրած ենք, ընդանիք մը կամ կազմակերպությունը adopt a unit, so գրնան իրենց անունով unit մը առնել, ասենք թե Մարտակերտի կամ Մարտակերտի կամ աս ճոկատը իրենցն է, և շատ բան կշինենք, defense support unit, դակչուր, խոհանոց, ամեն ինչով, ամեն ինչով, որ այդ դղակը տնական պայմաններում է ծառայեն, այսինքն իրենց, այսինքն քաջությունը գազենք կամ ամեն ինչ կա, բայց պետք է պայմաններ, նորմալ պայմաններ ապահովենք, որ մորալը բարձր լա, պատրաստվածությունը բարձր լա, սո ձև մնեն օրեն սպիրկը գաբելու ուղագի զինվորին հետ, և գրնան ընտանիքներ երթալ տեսնել այդ զինվորները ինչպես են, և այլն տեսնել իրենց ինվեստմենտը, որը հավերժ կմնա ան, ինչի կծառայի։ Շատ լավ, շատ մերսի, Ռազմիկ, մանրամասնությունները գան, վստահ Քրիստինան տրած է, և ուրեմն նվիրատություններ կատարելու համար, և այլն, ամեն բարակայի գրնակ այցելել բան է, www.armenianwoundedheroes.com, և լինքերը մինքերը ամենը հոնեն։ Շատ շնորհակալ եմ, Ռազմիկ, իրապես, man, this is, իրապես դպավորված եմ, որովհետև սկիզբը բանեի, այնքան բաներ գլագոր, գիտես, ամեն մարդ բան մգնե գոր, և այլն, և այլն, և գրգեն, ամեն մարդ բան գրգե, և շատ դժվար է հետևիլ, ով ինչ գնե գոր, ինչպես, բայց իրավ ասմեկը շատ դպավորիչ է։ Մեկ բան մնա ավելցնեմ, քանի թուն սիր քեր overly emotional բաներ չնենք, հիմա ինչեր գլագոր, աս վիճակի մեջ, երբ որ մեկը նեղվածս կա ուզե բան կոնստրակտիվ բան մարազլալ կամ ցեղասպանությունը գիհիշեք կամ ինչ որ է, գիհիշեցեք, որ ասիկա մեր դիֆենս չունենալու պատճառով լասամ են չէ, և զինվորի համար բան մրեք շատ լավ դիսկակ, շատ էֆեկտիվ և targeted։ Եղած է։ Շատ մերսի, օքեյ։
Ուժ եմ կարողություն ցեզի։ Եղած է։